Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեր կենտրոնը Վանաձորի ՀՊ կենտրոնի գրասենյակում կասկածնի քննարկում լողոմարզում ուրեմն դպրոցականների և ուսուցիչների տրանսպորտային տեղափոխման խնդիրները թեմայով։ Մեր բանախոսներն են այս քննարկմանը Օլեգ Դուրգարյան, համայնքային համախմբման և աջակցության կենտրոնի ՀԿ տնօրեն, Աշխեն Բաբայան, Սպիտակի Հելսինկյան խումբ ՀԿ տնօրեն, Արևհատ Պետրոսյան, Սպիտակի Հելսինկյան խումբի իրավապաշտպան ՀԿ իրավաբան, Արմեն Մարտիրոսյան, ՀՀ տարածքային կառավարման և զարգացման նախարարության վարչական վերահսկողության բաժնի առաջատար մասնագետ, Աշոտ Պապանյան, Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, սպորտի, մշակույթի վարչության կրթության բաժնի գլխավոր մասնագետ, Էրնեստ Գևորգյան, Վանաձորի քաղաքապետարանի առևտրի և սպասարկման տրանսպորտի համակարգման բաժնի պետ։ Շնորհակալ եմ ձեզ ներկա գտնվելու համար, շնորհակալ եմ ներկայացնելու այստեղ։ Խնդիրը իսկապես կարևոր է, մեդիա կենտրոնում մենք մեկ անգամ Երևանում կազմակերպել ենք այս խնդրի հետ կապված քննարկում և կարծես թե որոշակի նաև տեղաշարժեր կա այս ուղղությամբ։ Հիմա ես կխնդրեմ Օլեգին Դուրգարյան ներկայացնել ուրեմն խնդիրը, այսօր ինչ վիճակ ունենք, ինչպես նաև Աշխենի Բաբայան, հետո արդեն պետական ոլորտի ուրեմն հատվածի ներկայացուցիչները կներկայացնեն, թե ինչ արվում այդ ուղղությամբ, ինչ խնդիրներ ալուծվում և ինչ ժամանակահատված կարող ենք մենք ժամանակահատվածում կարող ենք սպասել եղած այս խնդիրների լուծման հետ կապված։ Խնդրեմ։ Նախ, բարձրացնեմ շնորհակալություն Դավիթի համար։ Լոռու մարզում երեխաների տրանսպորտացիոն դժվարությունները այդպիսի մի հատ հետազոտություն անցկացրեց մեր կազմակերպությունը և պարզեց, որ Լոռու մարզում բազմաթիվ երեխաներ, որոնք բնակվում են կոնկրետ ինչ-որ մի համայնքում, խնդիր ունեն տեղաշարժվելու այլ համայնք իրենց միջնակարգ, ավակ, միջնակարգ կրթությունը տամ, հենց առաջի դասարանից այցելել այլ համայնք, որտեղ կան համայնքներ, որտեղ չկա ընդհանրապես դպրոցներ, մի քանի համայնքներ այդպիսի, տեղաշարժման խնդիր ունեն և բնականաբար ունեն տրանսպորտացիոն դժվարություններ։ Եվ չեմ ուզում կենտրոնանալ ինչ-որ օրինակների վրա, բայց կան համայնքներ, որ երեխաները օրը 20-25 կիլոմետր ոտքով կամ աստով կամ օգտված, ասենք, ինչ-որ այդ օրը տրանսպորտային միջոցներով են տեղափոխում։ Եվ ընդհանրապես մենք ուսումնասիրեցինք նաև, որն է պետական քաղաքականությունը, վերաբերմունքը պետական համակարգի այս խնդրի հանդեպ, և հասկացանք, որ կա ինչ-որ քաղաքականություն, բայց այդ քաղաքականությունը շատ անտարբեր է, չափից շատ անտարբեր է Լոռու մարզի հանդեպ, որովհետև հասկացանք, որ կան ծրագրեր, որոնք որոշակիորեն կարգավորում են աշակերտների, այդ թվում նաև ուսուցիչների տրանսպորտացիոն, այսպես ասած, տեղաշարժերը կամ տրանսպորտացիոն դժվարությունները փոխադրություն են տրամադրում, բայց մենք այն մարզերից չենք, որտեղ այդ խնդիրը գտնվում է ուշադրության կենտրոնը։ Հա, ուսումնասիրեցինք, որ պետական ծրագիր կա աշակերտների և ուսուցիչների տրանսպորտացիոն ծախսերի փոխադրություն, ծրագիրն ինքը և ծրագրի սենց մոտավորապես 55 միլիոն դրամը տրվում է Լոռու մարզերին, որից մենակ մի 25 միլիոնը 2015 թվականի տվյալ եմ ասում, տրվել է Սյունիքի մարզին, իսկ օրինակ 278 000 դրամ նույն ծրագրով պետական տրվել է Լոռու մարզին, հա։ Ուսումնասիրեցինք նաև այն վերաբաշխումները, որոնք որ կատարում են, ասենք, Սյունիքի մարզում, իհարկե ամեն ինչ այնտեղ իդեալական չէ, բայց ամենայն դեպս դպրոցների մեծ մասում որոշակիորեն դրված է այն մեխանիզմը, որով փոխհատուցում են աշակերտներին թերապիա։ Հա, Լոռու մարզում ուսուցիչները ընդհանրապես տեղյակ չեն այդպիսի ծրագրի վերաբերյալ, այսինքն մոտեցում այդպիսին, եթե քեզ ձեր տալիս, այսինքն դու գալիս ես այս համայնքում աշխատում, ձեր չտալիս, ուրեմն կարող ես չմասնակցել մրցույթին, իսկ աշակերտները ընդհանրապես, եթե շատ-շատ ասենք իրենք որոշակի մարզպետարանի վերաբերմունքին են արժանանում, շատ սահմանափակ, այսինքն որոշակի համայնքների համար մարզպետարանը ինչ-որ աջակցություն է տալիս, որպեսզի ներ համայնքային տրանսպորտ կամ միջհամայնքային տրանսպորտ կազմակերպվի, կան համայնքներ, որտեղ տեղական ինքնակառավարման մարմիններն են փորձում ինչ-որ ձևի այս խնդիրը լուծել, երեխաների տեղափոխման հետ կապված, բայց ընդհանուր առմամբ խնդիրը ինքը առկա է, այսօր էլ առկա է, այդ խնդիրները
գոյություն ունեն ու նույնիսկ ավելանում են։ Օրինակ, Ալավերդի քաղաքի Մադան թաղամասի գյուղական հերավոր թաղամասը ինքը երեխաները, որոնք տեղափոխում էին Ալավերդու միջնակարգ դպրոցներ, Ալավերդու ծնձա զուլական գործարանի աջակցությամբ, այո, եւ քանի որ գործարանը սոցիալական ծրագրեր դադարեցրել, այս երեխաները հիմա առհասարակ դասի չեն գնում, որտեղ մեծ կիլոմետրների մասին է խոսքը տեղափոխման, հրատապ խնդիրա, որը պետք է որ լուծվի, հա, դարձես դա։ Ու նաեւ իմացել են, որ որոշակի այո տեղաշարժեր կա, ինչը ողջունելի է բնականաբար, այսինքն այդ ուղղությամբ սկսում են արդեն նաեւ մարզային իշխանությունները զգացնել, որ աշխատել, բայց ինձ թվում է խնդիրը նաեւ ոչ միայն մարզային մակարդակի խնդիրը, ինքը ազգային մակարդակում քաղաքականության խնդիրը, այսինքն չկան կոնկրետ դրված մեխանիզմներ, չափորոշիչներ, որոնք կհստակեցնեն, թե որ մարզին ինչքան պետք է տրվի, կամ ինչ սկզբունքներ ունեն այդ գումարները պետության մեջ բաշխում, կամ եթե նույնիսկ բաշխում են այդ գումարները, արդյոք բավարար է այդ խնդիրները լուծել։ Շնորհակալություն։ Աշխեն, ես կընտրեմ դուք ներկայացնեք նաև խնդրի հետ կապված ուրեմն ձեր տեսակետը, ինչպես նաև, եթե չեմ սխալվում, մենք ձեր հետ խոսում էինք, նշվեց մի խնդիր, որ Վանաձորում էլ առաջացել նման հարցը, մոստը փրկելուց հետո, կարծեմ կամուրջը փրկելուց հետո, եթե չեմ սխալվում, նման խնդիր է առաջացել երեխաների տրանսպորտացիայի հետ կապված դպրոց։ Կարող է, լավ։ Շնորհակալություն նախարարների համար, ներկայացված հնարավորության համար։ Պարոն Գուրգանյանը արդեն ներկայացրեց խնդիրը, ինքը ընդհանուր և աշակերտների համար և ուսուցիչների համար։ Մանավանդ մենք գիտենք, որ գյուղական համայնքներում չկան համապատասխան մասնագետներ, ովքեր կարող են աշխատել դպրոցում, և շատ ուսուցիչներ այլ համայնքների տեղափոխվում են գյուղական համայնքներ դասավանդելու համար, իսկ միայն տրանսպորտային փոխադրություն չի դրամատրվում։ Գիտենք նաև, որ ուսուցիչների աշխատավարձը նույնպես շատ ցածր է, և նրանք չեն կարող այն անգամ այդ գումարը տան տրանսպորտային փոխադրություն գնան աշխատանքի, և ուսուցիչներ կան, ովքեր հրաժարվել են աշխատանքից, և գյուղեր կան, որոնք համապատասխան մասնագետներից են ստացել։ Հիմնականում մենք անցած հանդիպման ժամանակ պարոն Պապանյանը ասաց, որ խնդրի մասին տեղյակ չեն, բայց մենք խնդիրը բարձրացնեցինք, և մեզ ուրեր են ասել, որ քայլեր են ձեռնարկվում դրա համար, մենք շատ ուրախ ենք։ Խնդիրը այն էր, որ ուսուցիչները ընդհանրապես տեղյակ չէին նորմալ օրենքի մասին, և մենք փորձեցինք ինչ-որ ձևով իրազեկենք, տպագրել ենք բուկլետներ ուսուցիչ տեր կանխնիչքով իրավունքների, տարածել ենք մեր համայնքում, շարունակում ենք նաև տարածել այլ համայնքներում, հուսով ենք ինչ-որ արձագանք կլինի։ Շնորհակալություն։ Երբ ես ուրեմն մեծակենտրոն թիմը այս քանի օրերի ընթացքում փորձում էին հասկանալ վերին ուղարկներում այս իշխանության ինչու՞ն է խնդիրը փողերի հատկացման հետ կապված եւ այլ եւ այլ, որ դուք ասում եք ինձ սկզբում փողը բաշխում, հա, բաշխի եւ այլ եւ այլ, երբ ֆինանսների նախարարության հետ կապվեցինք, ցանկանում էինք, որ նրանք այստեղ լինեին եւ բացատրեին ֆինանսների հատկացման սկզբունքները եւ գրթության նախարարության հետ, իրանք ասացին հետեւյալը, ամեն ինչ գտնվում է կոնկրետ դպրոցների հետ կապված, բացի ավագ դպրոցներից, մարզպետարանի վերահսկողության ներքո, և ուրեմն իրենք մարզպետարանը պետք է հայտ ներկայացնի բյուջեում, թե ինչքան ֆինանս է պետք բոլոր այդ խնդիրները լուծելու համար, խնդրեմ մենք կֆինանսավորենք։ Այսպես էր ֆինանսների նախարարության պատասխանը, այսինքն կոպիտ ասած ասում եմ, որ մարզպետարանը, եթե նման խնդիր կա, ուրեմն մարզպետարանը չի ներկայացրել համապատասխան հայտում, համապատասխան ֆինանսավորման մասին, ունեմ չափականակի մասին տեղեկատվություն, և դրանք այդ ֆինանսները չեն հատկացվել։ Ես պարոն Պապանյան, հիմա խնդրում եմ մեզ բացատրեք, եթե այդպես է խնդիրը, ինչու մարզպետարանը չի ներկայացրել համապատասխան ֆինանսավորման հետ կապված, ուրեմն հայտում տեղեկատվություն և հայտ ընդհանրապես, որպեսզի այդ խնդիրը լուծվի, թե այստեղ խնդիրը այլ է, որ գիտեք, որ մեկը չեն ֆինանսավորել այդ ամբողջ ուրեմն քանակով, դրա համար չի ներկայացվում։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավիրելու համար, շնորհակալություն կոնկրետ պարոն Գուրգանյանի նման միջոցառում կազմակերպելու համար իր կողմից։ Ուրեմն ասեմ, խնդիրը ինչու՞մ է։ Նախորդ քննարկման ժամանակ մենք մի քիչ ուսումնասիրության արդյունքում պարզվեց, որ խնդիրը մեր մարզում չի, որ
2004 թվականից նույն գումար նախատեսում է։ Հնարավոր չի, եթե ընդունենք, որ մեր մազում բացթողումը եղել, այն ինչի մնացած մազերում նույն գումար նախատեսում։ Երևի թե ֆինանսների նախարարությունը ճիշտ չի մտնել։ Իսկ կոնկրետ մեր մարզի մասով, ուրեմն նախորդ հանդիպումից հետո մենք հոստացել ենք, որ 2016 թվականի գումարի մեկ դրությամբ ուսումնասիրություն կկատարվի մարզում, ուսումնասիրվել է երթևեկող աշակերտների մասով, երբ ուսուցիչներ, այս մի քանի թվային տվյալներով ներկայացնեմ, ուրեմն մարզում ունենք երթևեկող աշակերտներ 669 աշակերտ, որից 461-րդ դասարանում են ընդգրկված, 10-12 դասարաններում 209 աշակերտ, ուսուցիչներ ունենք 625 ուսուցիչ, երթևեկող ուսուցիչ, աշակերտների մասը ուրեմն երբ նշեմ, 1-9 դասարանում են ընդգրկել ենք ներառական կրթություն ստացող երեխաների և այդ համայնքների հաճախող երեխաների, որ իրենց համայնքում դպրոց չկա։ Այսինքն այն երեխաները, որ ծնվից հանգուցան 1-9 դասարան տեղափոխվում է այդ համայնքի դպրոց, մեր ծնվումը դրված չէ։ Մեր մարզում ճիշտ ներկայացվեց 278,100 դրամատարվա կտրվածքով կտրվածքով։ Մենք այդ գումարը բախշել ենք, մինչև հիմա բախշում ենք 4 դպրոցների, որոնք ունեցել են աշակերտների տեղափոխման խնդիրն է։ Ճիշտ այդ գումարը շատ քիչ է։ Սրանում օգնում են այդ խնդիրը լուծելու համար օգնում են համայնքները, բացի դա դպրոցը իր կանոնադրության իրավունքում իրականացնի աշակերտների տեղափոխման համար և օգնում են համայնքների ղեկավարները։ Նման դեպք դեռ չի գրանցվել մեր մոտ, որ տրանսպորտային խնդիրների պատճառով պարտուսից դուրս մնացած երեխա ունենք, եթե խնդիրը առաջանում է կոնկրետ մասում։ Ներողություն, ես դեռ ավելացնում եմ, մենք ունենք համայնքներ, որոնք ունեն բավականին հեռավորության վրա գտնվող առանձին թաղամասեր, որոնք նույնպես ընդգրկված են հենց ցուցակում։ Դա ունենք Շամլուկում կա Բենդեկ թաղամաս, մեծ պահինում կա Նոր գյուղ, Հին գյուղ, տեղափոխության խնդիրներ, մեծ այրում փոքր այրում, եթե հետաքրքիր է թվային տվյալների մոտ կա, որ դպրոց որ համայնքներից են հատել։ Նշեցիք, երբ ձեր ցուցակումը ներկայացրեցիք, տվյալները ասեցիք ընդգրկված չեն այն երեխաները, որոնք ծնողների ցանկությամբ տեղափոխվում են։ Իրենց համայնքում կա դպրոց, սովորում են դպրոց, դարձնում ծնողի իրավունքը։ Եվ տրանսպորտացիայի հարցը չէ, մեր ցանկում ընդգրկված չեն ծնողների, մեր ցանկում ընդգրկված է առանձնացված թաղամասերի զորավորությունը մեջ, երբ քննարկելի տարածքով երեխան հաճախում դպրոց, այդ երեխաները դպրոց չունեցող համայնքների երեխաները և ներառական կրթություն ստացող երեխաները, որոնք իրենց համայնքը, իրենց դպրոցը նման հնարավորություն չունի, նման կրթություն չի իրականացնում։ Այո, ցուցակում կան ներառված հիմնական դպրոցը ավարտած այլ համայնքում միջնակարգ կրթությունը շարունակվում է։ Ձեզ ներկայացրեցի, մենք ունենք 209 աշակերտ, 10-12 դասեր հաճախող։ Այսինքն այս համայնքում չկա միջնակարգ դպրոց, ստիպված երեխան հաճախում է հարակից համայնքի դպրոց։ Այսինքն ինչ է ստացվում, մենք Վանաձորում կոնկրետ, հա՞, այսինքն չէ, Վանաձորը մեր ուսումնասիրությունից դուրս է, Վանաձորը չի ուսումնասիրում։ Մենք ստացվում է ձեր ասածից քանի երեխական կամ արդյոք իրենք չկան, ընդհանրապես որ խնդիրը իրենք իրենցով են լուծում, այսինքն այդ տրանսպորտային հարցը, տրանսպորտը նման երեխաները մեր ցանկում են դերքով։ Ցանկի մեջ են, ցանկի մեջ, ցանկի մեջ։ Քանիսն իրենք կան։ Չէ, նման անջատում չի եղել։ Շնշող մեծամասնություն։ Մեր 78-82-ից։ Որ իրանք իրանց միջազգային են կամ ոտքով են գնում կամ… Ես մի նկատառում անել ուսումնասիրության վերաբերյալ, շատ լավ թվեր են, ինձ շատ կհետաքրքրեն, ուղղակի մենք պետք է հաշվի առնենք նաև այն, որ այդ աշակերտների, երեխաների, օրինակ հիմնական դպրոց ավարտած երեխաների մի մասը հենց տրանսպորտի պատճառով չի շարունակում կրթությունը, ոչ պարտադիր, բայց մի շարունակ… Նման տվյալներն են, որ պարտադրված չի։ Այո, այսինքն նրանք են ուսումնասիրել ցանկից, և այն երեխաները, ովքեր այցելում են ստիպված եմ ասում, դա իր բացատրությունը ունի, միջին մասնագիտական կրթական հաստատություններ,
էլի տրանսպորտի հետ կապված։ Շնորհակալություն, այստեղ նաև քրթության իրավունքի հետ կապված խնդիր կա, այսինքն տրանսպորտի չլինելը, հա, ինչպես դուք եք ասում, կարող է խանգարել երեխայի քրթության իրավունքի նորմալ իրականացման, դրա հետ կապված ես արևատին կուզեմ խոսքը տրամադրել, իրավապաշտպան հկրի իրավապան, այստեղ ինչ իրավունքի հետ կապված մենք խնդիրներ ունենք և ինչպես կարելի է այս խնդիրները հարթել, լուծել, թե։ Շնորհակալություն խոսքի համար, նախ ասեմ, որ մենք հիմնականում ուսուցիչների հետ կապված խնդիրներ ենք լուծել, իսկ մեր կոլեգան անդրադարձել է հենց աշակերտների, սակայն այնուամենայնիվ, եթե մենք անդրադառնում ենք ուսուցիչներին և նրանց հիմնախնդիրները բարձրացնում ենք, հանդիպում ենք որոշակի դեպքեր, երբ ուսուցիչն ինքն է բարձրացնում, որ այ գիտեք, մենք աշակերտ ևս ունենք, ով չի կարողանում գալ, գնալ և այլն, մենք մեր ավագ Սպիտակ համայնքում ուսումնասիրության ընթացքում ունենք միայն մեկ ավագ դպրոց, որտեղ մեր ուսումնասիրության ընթացքում պարզ դարձա, որ ընդամենը ողջ գյուղական համայնքներից ընդամենը մի աշակերտ կա Շենավան գյուղից, որ տեղափոխվում է ավագ դպրոց սովորելու։ Պատճառը բնականաբար երևի արդեն բոլոր համար է պարզ է, որ հնարավորություն չունեն այդ տրանսպորտային պատճառներով, չեն գալիս ավագ դպրոց և չեն կարողանում ազատ կերպով իրականացնել իրենց կրթության իրավունքը։ Դուք ավարտեցիք հնարավորություն ուտեք։ Հա։ Եթե ավարտեցիք, իհարկե կա։ Ուրեմն ավագ դպրոցների ուսումնասիրությունն չեն կատարել մարզային ենթակայությունը։ Հա, իհարկե, ընկերության գիտության նախարարության ենթակայությունը։ Ինչ-որ ձևություն տալիս է այսօր, մենք ունենք մարզում ներկայացնեմ ֆեսպարի դրությամբ 16 ուսուցիչ նախարարության կողմից գործընկած, որոնք բավականին նորմալ պայմանների առաջարկում, ուրեմն նրանք նշանակման պահին ստանում են 15,000 դրամ ուղղակի տեղափոխման համար, երամսյակը մեկ իր բնակավայր և հակառակողության տրանսպորտային գումար և յուրաքանչյուր ամիս 15,000 դրամ փոխադրություն կոմունալ կենցաղային ծախսերի համար։ Որ Պապանյան, էլի ֆինանսների ֆինանսավորման հետ կապված, դուք… Սա է թվի հետ կապված, չէ, հետ գումարի հետ կապված։ Ես ուրիշ ֆինանսավորման հետ կապված, ես ասեցի, փոխանցեցի, այսինքն ինչ ինձ ասել էին ֆինանսների նախարարությունից, դուք էլ ասացիք, որ դեպքում ինչի ամեն տարի ունենք դրամատիկ։ Ոչ միայն մեր մարզում, այլ ընդհանրապես, ընդհանրապես։ Այսինքն ուզում եմ հարցնեմ իմանալով խնդիրները, հա, որ պետք է այստեղ ֆինանս այդ խնդիրները լուծելու համար, հա, ամբողջությամբ։ Դուք փորձել եք բյուջեի պլանավորման, ծրագրավորման ընթացքում, երբ որ ձեզ հայտը պետք է ներկայացնեք, ավելի շատ գումար պահանջեք ֆինանսների նախարարությունից, կենտրոնից, Երևանից այդ հարցերը լուծելու համար, և դեզ ինչ են պատասխանել։ Դա կոնկրետ մեր վարչությունով չի անցնում, այս ֆինանսական վարչության խնդիրը, այդ հարցի պատասխանը բնականաբար ես չունեմ։ Այս տարի մեր ուսումնասիրության արդյունքում մենք տեղեկանքներում գրել ենք նաև ինչ գումարի մասին է խոսքը։ Ինչ է գումարը, արտահայտության պետք է կա։ Իսկ գումարի մասին է խոսքը, որ ասենք ավել պետք է տրամադրվի այդքան, որ այդ հարցը լուծենք։ Ուրեմն ասեմ, այստեղ կա դեպքեր, որ աշակերտը կամ ուսուցիչը օգտվում է տաքսի ծառայությունից, նման երթուղի չկա, չէ կարելի եթերներ ժամերի չինանալ։ Ուրեմն դպրոցների տնօրենները ներառել են հաստատի ծախսեր, ինչքանով կփոխադրվի, ես չեմ կարող։ Ուրեմն կարամ ընդհանուր տվերով ասել, աշակերտների մասով ուրեմն մեկիցիներով դասարանցի համար, դասարանցիների համար պահանջում են մոտ 5 դրամ տարեկան կտրված։ 10-12-ով դասարանցիների տեղափոխման համար 5-3-ի կարգի գումար, տեսնանք լողացող թվերը, սա յուրաքանչյուր կապված աշակերտների քանակից, դա ուրեմն ճերտում արվելու սեպտեմբերի 1-ի դրությամբ է։ Այսինքն մենք ֆինանսական տարող են ներկայացնում, բայց սեպտեմբերի 1 կոմպլեկտավորումների ժամանակ ճերկրտում ադրբայ ես չկորում։ Իսկ ուսուցիչների մասով? Ուսուցիչների մասով մոտ 80 միլիոնի կարգիթի մեր մաս։ Այսինքն ստացվում է մոտավորապես ձեր ասացից մոտ 100 միլիոն դրամի… Մոտ են դրամի… Կարելի է իհարկե։ Բարևձեզ, Լենա Մարտիրոսյան, իրականացրել եմ ծրագրի կրթական համակարգի տեսլական և ես ուսումնասիրել եմ, որ ինձ ուրիշ
որոշ մի քանի շրջանների, Նյուրյալ Գուգար, Շամունյա և Հորպաս, թվով 4 դպրոցներ ուսումնասիրություններ, ուսուցիչներ ճանապարհածախցի հետ կապված. Կներկացնեմ, որ ուսուցիչներից և ոչ մեկը տեղյակ չէր այդ խնդրի մասին, երազեկ չէին, այն տպավորությունը, որ իրացից գաղթի մեծ պահվում այդ ամենը, տնօրինությունը ևս իրավիճել իրազեկել, կային տնօրեններ, որոնք նույնպես ներկացրեցին, որ իրենք իրազեկ չեն այդ խնդրի մասին, և իրազեկենք մենք, մեզնից են իմացել այդ խնդրի մասին. Ոչ մեկը բնականաբար չի փոխադրվել այդ տրանսպորտային ծախսերը չի հոգացվել, և սակայն հունվար ամսին արդեն մարզպետարանից զենքը ցուցակներ ճանապարհածախսի համար, որպեսզի փոխադրեն, և կցանկանայի հարցուղել պարոն Պապանյանցից, եթե կարելի է։ Հետաքրքրային սկզբունքով է բաշխվել այդ 270,100 դրամը, եթե կառավարության որոշման մեջ չկահատուկ է, թե ինչ սկզբունքով պետք է բաշխվի, հա, եթե չկահատուկ, երևի թե 2045 թվականից նույն գումարներին, մինչև օրս, այդ գումարները մենք դրամադրում ենք կոնկրետ 4 դպրոցների, որոնք լուծում են երեխաների դրամապահպան խնդիրը, այս գումարը ուսում չի, տրանսպորտային ծախսերի փոխադրումը ոչ մի անգամ չկա։ Հատայնում Լևոն Գևորի դպրոց, Հարաբիցյան Տարաշեն համայնքի ցերեխա դրախոխում 33 աշակեր, մեծ պատմու դպրոց, դրի 65,000 դրամ, Նորդի Թաղամասի ցերեխոխում աշակերքներ, 51 աշակեր, Ծորամուտի դպրոց, Գոգավանի ցերեխոխում, առանձին համայնքի Գոգավանի, Սարատովկայի դպրոց, Նովոսելցովորի և Երևանի ցերեխոխում աշակերքներ, այս գումարներից ուսումնասիրությունների հարցերին հասկանալու որը չի դրամադրվել մեր մտքում ոչ մնաց։ Հարցերին հասկանալու ուղղակի մյուս բանախոսներն էլ արտահայտեն խնդրի հետ կապված, արդեն կարող ենք հարց ու պատասխանի և քննարկման ընդհանրապես ֆորմատին անցնել։ Պարոն Մարտիրոսյան, ես հարց ուզում եմ ուղղել ձեզ, տեսեք, նշվեց նաև ՀԿ սեկտորի ներկայացուցիչների կողմից, որ այստեղ նաև կա տեղեկացվածության խնդիր հենց դպրոցի ուսուցիչների, տնօրենների կողմից, անգամ տնօրենները տեղեկացված չեն։ Նախ ֆինանսավորման մասով ես կխնդրեմ դուք պատասխանեք, թե ինչ կարելի է անել, որպեսզի, եթե ոչ կոնես 100 միլիոն դրամը, հա, տարեկան հատկացվի կոնկրետ լոռումարզային խնդիրներ լուծելու համար, գոնե ավել հատկացվի, այն ինչ որ հատկացվում է, այսինքն այստեղ դուք ձեր խնդիրը կամ գործառույթների շրջանակներում ինչ կարող անել տարածքային կառավարման նախարարությունը, և երկրորդը, ինչու տեղեկացված չեն աշխատակիցները, իհարկե դա մարզպետարանին է նաև ինչ-որ առումով հարցը, բայց քանի որ կուրացիան ամբողջությամբ ձեր մարմինն է իրականացնում, ինչ խնդիրը, որ աշխատակիցները, ուսուցիչները, անգամ դպրոցի տնօրենները տեղյակ չեն, որ նման ծրագիր գոյություն ունի և նրանք կարող են օգտվել այդ ծրագրից։ Այսինքն այստեղ դուք չեք տեսնում վերևից ներքև իջեցվող տեղեկատվության հետ կապված ինչ-որ խցանումների խնդիր, որ ինչ-որ միտեղ խցանվում է տեղեկատվություն, չի ասում տեղ։ Շնորհակալություն, ողջունում եմ սեմինարը և շնորհակալություն այդ նրա այդպես պասնակոմանի համակոմանի ներկայացվածություն ապահովել այս անգամ ևս։ Տեսեք, խնդիր իրականում ամբողջանալությունով է, ընդանշվեց մյուս մարզերի նման խնդիրներն են, և ամենաբարվոք վիճակում գտնվում է արդեն ունեցած 51-ի մարզը։ Եվ այս խնդիրները ֆինանսի նախարարությունը հավանաբար այստեղ տեղի նկատառում են կատարել, որ մարզպետաների կողմից պետք է հաշվի համատասխան հայտ ներկայացվի։ Այստեղ մարզպետարանները ինչի ավելի հաշվարկներ չեն ներկայացնում, ինչի ավելի ուշադրություն չի կենտրոնացնում նաև այս խնդրի վրա, որ իրական կարևոր է, բայց բնականոն կրթության ոլորտը այնքան խնդրահարույց է, որ բազմաթիվ նմանատիպ խնդիրներ ունի, հա, որ պարբերաբար իհարկե ուշադրություն դարձում է և քայլեր ձեռնարկվում են, դա այլ հարց է։ Պետք է այստեղ կարևորենք, որ վերջին մեկ երկրորդային ընթացքում, մասնավորապես վերջին ամիսների ընթացքում այս հարցը իրոք արդեն ոչ միայն Լոռու մարզպետարանի, այլ նաև մյուս մարզպետարանների այս քննարկումից հետո մյուս մարզպետարանների ուշադրության կենտրոնում է, և բնականաբար տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը նույնպես փորձում է այդ աշխատանքները որոշակյալ կուրացիա իրականացնել անել, և կարծում ենք հնարավորություն կա մյուս տարվա բյուջեի համատասխան հայտ ֆինանսական հայտները կայացնելու ժամանակ որոշակի վրա նայում կատարել։ Արդեն նշվեց, որ բավական ուսումնասիրություններ կատարվել են, ավելի հստակ մենք թվեր ունենք այս դեպքում, և ավելի հիմնավոր կլինի մեր հայտը, այս դեպքում մարզպետարանի հայտը ֆինանսային նախարարություն։
թե համապատասխան ֆինանսավորում կդրվի ֆինանսային նախարարության կողմից, թե ոչ, դա բնականաբար այլ հարց է։ Այստեղ ես իհարկե բարբերաբար խոսում եմ եւ լուրը մասպետանի համապատասխան ստուգման ժամերի ղեկավարին հետ երեք որշակի զրույցում ես այս հարցի հետ կապված եւ բնականաբար պատրաստականություն եւ կա ուշադրության կենտրոնում է գտնվում եւ հնարավոր ամեն քայլեր ձեռնարկվել են եւ շանոթել են ձեռնարկվել ու էլ ավելի ենթադրվում որպեսի խնդրին որոշակի լուծում տրվի թե 100 միլիոնից իհարկե 100 միլիոնը ներառում են մեծ մասը գերակշիռ մեծամասնությունը կազմում են ուսուցիչների դա հապոխման կապացած է 100 միլիոնը թե մենք չգիտեմ ինչքանով է ճիշտ կարևորել աշակերտներին վակաս կարողել ուսուցիչներին երկուսն է բնականաբար կարևոր են բայց կարծում եմ արսպետանի դիրքորոշումը որ պետք է աշակերտներին այդ գումարները հատկացի ոչ ուսուցիչներին եթե այդքան նված գումարներ են կարծում եմ տեղին է հայտը ներկայացնելուց հետո գուցե ավելի հայտ ներկայացնելուց հետո արդեն կհասկանան ինչքան է ֆինանսավորում կատարում ինչքան չի կատարում բնականաբար դա մեր գործարանները չի մտնում դա ֆինանսային նախարարության ուղղակի գործարանը եւ պետք է արդեն մենք զուտ կուրացիոն գործնեցնենք ծավալելու եւ գուցե հենց այդ հայտները կամ ամբողջները մեր միջոցով դասան գիտություն ինչ կա ինչ վերաբերում է տեղեկատված լինելու այդ հարցին այո այդպես եթե մարսպետան դրամադրումը 250,000 դրամ եւ արդեն հատկացումը կատարվել է 4 դպրոցներին այստեղ իհարկե ամեն դեպքում տեղեկատվությունը կարևոր է շատ սակայն եթե գումար համապատասխանաբար գումար չկա հատկացվելի տեղեկատված լինեն չլինեն ամեն դեպքում կարևոր է տեղեկատվության իրավունքի հետ կապված հարցը սակայն որը հարց չի լուծվել այն դեպքում ես ներառություն եմ խնդրում կընդհատեմ որովհետև եթե տեղեկացված լինեն պարոն Մարտիրոսյան հնարավոր է ուսուցիչները պահանջել հնարավոր է աշակերտները պահանջել նման տիպի քննարկումներ լինի այդ ամեն ինչի եթե խոսքը փիտակ շարունակի ես դա նույնպես հանդարտել եմ բնականաբար հարցը ուղղակի եթե ֆինանսական միջոցներ չկան հարցը չկա բնականաբար արդեն իսկ մյուս կողմից եթե արդեն շարունակում ենք ձեր գետի միջոցով չգիտեմ մասպետան արդեն ավելա քննարկումներ կազմում եք երկու հարցը քննարկում են նաև համայնքների ղեկավարների հետ, դպրոցների եւ այլն եւ այլն, ասեն բնականաբար համաձայն եմ նշանակ, որ ավելի լրջություն է հաղորդում հարցին, ավելի լայն հնչեղություն է ստանում եւ ուշ թե շուտ այս հարցին անդրադարձ կկատարվի արդեն ֆինանսային նախարարության կողմից։ Այսինքն հասարակական հնչեղություն եւ հասարակական ուշադրություն այս հարցին, մասնավորապես նմատիպ ցանկացած հարցի իրական շատ կարևոր է։ Կարևորելով բնականաբար արդեն աշխատանքներ պետք է կատարվի։ Մեջ նախարարությունը կուրացիոն գործնություն այս դեպքում իրագործարանների մեջ այնքան էլ չի մտնում, հա։ Մարսպետանների միջոցով այդ տեղեկատվությունը փոխանցում եւ այնքան մեծ աշխատանքի ծավալ իրականում, որ թեմատիկ հարցերի շուրջ եթե անգամ առնանք, բայց թեպետ իրական բավական կարողացան, չեն կարող չկարող։ Ինչպես նկատառում եմ, այս դեպքում շատ աշխատանք գումարներ չեն հարաբերության երեք մարզերին ընդհանրապես, դա Արմավիր, Արարատ, Կոտայք մարզերն են։ Այնտեղ նաև ուսումնասիրության ցինց առաջարկումից երևում այն, որ համայնքները շատ միմյանց փոփ կապացված են ներհամայնքային տրանսպորտի խնդիր հետ կամ սուղ չէ, բայց երկրորդ ամենամեծ գումար ստացող մարզը դա Բայոցովի մարզն է, 15 միլիոն դրամ մոտավորապես։ Ամենափոքր գումար ստացող մարզը Լոռու մարզն է, ընդհանուր գումարների 0.5%-ը, հաջորդ, այսինքն Լոռուից հետո քիչ գումար ստացող մարզի գումարը չի նվազում 1 միլիոն 1.2 միլիոն ցից ակի, բայց փոփոխություններ կա, այսինքն օրինակ Սյունիքի մարզում մի քանի միլիոնով 15 թվականի գումարները ավելի շատ են եղել, քան 14 թվականին։ Այսինքն կարիք է ներկայացվել, որ մեզ հա պետք է եւ փոփոխություն կատարել, այսինքն դրա համար նախ պետք է մարդկանց իրազեկի, որպեսզի կարիքները իմանա։ Հա, դրա մասինը երբ որ ասեցի 280,000-ը, ապա ասել ուսեցի իմաստը չի, հա։ Ասես իմ աշխատի։ Այս այդ բան կարող չի կարող, բնականաբար այս այլ առումով կարող, այդ տեսանկյունից է կարող։ Որ թեպետ տեսանկյունից է կարող։ Այո։ Ու ասած այն է, որ ստեղ իսկապես իմ կարծիքով շարունակել հենց տարածքային կառավարման նախարարությունը պետք է նման խնդիրները տեսնի, կոորդինացնի, հասկանա։ Դա կարծիքն է երևի մյուս բառնա խոսքը։ Դա իհարկե տեսնելու համար այդ խնդիրների մասին պետք է բարձրաձայնվի, դրա մասին պետք է նախ մարզպետարանը իր ուրեմն ենթակայության տակ գտնվող կառույցը պետք է դրա մասին խոսի, բարձրաձայնի, կարող եք մեկնաբանել, շատ կարճ, հետո արդեն հասնենք։ Համաձայն եմ նշանակ, որ մարզնախարարությունը ստեղաներիք ունի, միանշանակ։ Ցանկացած հարց մարզպետարանը կապացանեն ներկայացված մեծ հաշվով մեզ վերաբերում են եւ անհետին բնականաբար ունեն։ Այստեղ արդեն ճիշտ նշել տարաշալույսը, դա այն նման նկատառում է զուգաները, որ հարցը բարձրաձայնվել է ոչ միայն մարզպետանի կողմից արդեն իսկ, այլ նաև նման տարբեր ՀԿ-ների, հա, մեծ կենտրոնի կողմից, արդեն մեր ուշադրության կենտրոնում ելավելի
ավելի մեծ ուշադրություն դարձնեմ բնականաբար այս հարցին եւ հավանաբար հաջողության հասնելու հավանականությունը շատ ավելի մեծ է, այստեղ ներկա լինել նաեւ ֆինանսների նախարարության ներկայացուցիչ պատասխաններ այդ հարցերին, թե այս արդյոք հենց խնդիրը մարզպետարանի մեջ է, որ ասենք մարզպետարանը X գումար է միշտ ներկայացնում, X գումարը ֆինանսավորվում է, որովհետեւ մի քիչ այստեղ խուսափողական համաձայնենք, որ մենք կետ է տեսնում նման գործելակի մեջ, ասելով որ գիտեք ինչ, մեզ ինչ ներկայացնում են դա ֆինանսավորումը։ Ֆոնգերոթյան, ես խնդրեմ դուք հենց նա ձեր կարծիք խնդրի հետ կապված եւ ուրեմն Վանաձորի մասով ներկայացնեք, արդյոք նման խնդիր կա Վանաձորի մասով, որտեղ մարզպետարանը դրանից ներկայացրեց Վանաձորի մասով։ Վանաձորի մասով։ Այո, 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 գիտեմ։ Վանաձորի մասով արդյոք նման խնդիրներ կա եւ ինչպես է փոխվում դուք այդ խնդիրը։ Ես ունեմ քաղաքականությունը մարզելու համար, ներ փաստեմ Վանաձորի պատկերը, Վանաձոր քաղաքում երթուղային ցանցը այնպես է կազմված, որ հիմնականում բոլոր թաղամասերը հասանելի են դպրոցների հաճախական նպատակով։ Այսինքն բոլոր երթուղիների երթևեկության ուղեգծերը կազմված են այնպես, որ դպրոցներին հասանելի են։ Այստեղ դուք ակնարկեցիք կամուրջի ինչ-որ։ Հա, կամուրջի հետ կապված, որովհետև ես ասեմ ձեզ, որ տվյալ կամուրջը իմ հարցիքով Լագեր Թամասի նոր դպրոցի հետ իր կամուրջի մասին ախոսքը, տվյալ դպրոցը գտնվում է միջպետական ճանապարհի վրա, որի դիմացը երթևեկում է 5 երթուղիներ քանակությամբ։ Այդ կամուրջը ընդհանրապես կապել է հետևային կամուրջը, կապել է ներսիսյան թաղամասը տվյալ դպրոցի հետ, ցանկացած ոդքով, բայց դա շատ փոքր հատված է, ոդքով դա կարելի է շրջանցել, մոտավորապես դա բացիկով 5-600 մետրի խնդիր է։ Այլ տեսակետով կա նաև երթուղի, թե 11 երթուղի, որը ամենաշատը 3 օրվա ընթացքում դրա թաղամասը ստացել է դպրոցը։ Այսինքն կարող ենք ասել, որ Վանաձորում նման քիչ։ Նման խնդիր Վանաձորում ըստ մեր ուսումնասիրության մենք չունենք, նաև տվյալ կամուրջի վերանորոգման համար եւ մի քանի կամուրջի վերանորոգման համար անցած տարի 2015 թվականին ավական կողմից միջնորդություն են ներկայացրել կառավարություն, որպեսզի համապատասխան գումարներ դրամադրվեն, որ վերանորոգեն դրա կամուրջը։ Այլ խնդիրներ չունենք, նաեւ կարող եմ ավելացնել, որ մեր մոտակա գյուղերից, համայնքներից, այսինքն Գուգալ, Շամյան եւ Տարբաս երթուղիները, որոնք որ աշխատում են, այսինքն ըստ տրանսպորտային օրենքի նրանք պարտավոր են վնաս վերջնական գարը համայնքի ավտոկրանից։ Մեր համայնքը չի առարկել, այսինքն համաձայնությունը տվել, որպեսզի օրինակ համար Տարբաս գյուղի ավտոբուսը գնա միջև քաղաքի մյուս վերջնամաս, այսինքն եթե ուսանողների այնտեղ կա Պոլիտեխնիկ ինստիտուտ, կան այլ դպրոցներ, եթե նման հասարելություն ապահովում։ Խնդրեմ, հիմա արդեն մենք ասում ենք կառավարող ժողովրդավարության սկզբին, սկզբունքին, այսինքն հարցի պատասխանը եւ քննարկմանը, ով ցանկություն ունի նշված ուրեմն կարծիքների հետ կապված կարծիք հայտնել, մեկնաբանել, ուրեմն հարցեր ուղղել, իհարկե կարող եք հիմա արդեն բաց է եւ ազատ։ Ես խնդրեմ դուք, հետո դուք, որովհետեւ ես երեք հարցում եմ, եթե կարելի է։ Ներկայացեք, Անդրանիկ Սերգեյան, Վանաձորի բնակիչ։ Ուրեմն նախորդ անգամ, երբ մեդիա կենտրոնը նմանատիպ քննարկում էր կազմակերպել, այդ ու պարոն Աշոտ Օրոն Պապանյան երեք հարցերը այսպես պատասխանեցիք, փորձեմ ներկայացնել։ Հարցին, թե ինչու մինչև այսօր չեն անդրադարձ չի կատարվել խնդրին, դուք պատասխանեցիք, որ երևի բյուջեի վրա այն ավելորդ բեր կարող է հանձնել, դրա համար կառավարությունը 278,000 դրամը չի փորձել ավելացնել։ Դուք դեռևս կարծում եք, որ դա հավելյալ նման խնդրի համար գումարը ավելացնելը։ Դե բայց հարցի պատասխանից հետո ես կարող եմ որոշել իմ հարցերը կամ թե չէ։ Ցանկացած գումարի ավելացումը ինչ կարող է դառնալ։ Բայց դրանք մի քիչ բարձր բանը է, մեր ներկայացրելիք հայտ է։ Ինչո՞ւի հնարավորություն չունի որը պատմում է մեծ վերաբերում ամբողջ Հայաստանն վերաբերում գոնե հնարավորության սահմաններում X գումարը ծախսի համամասնորեն։ Ահա, դա հարցը որը պատի դիտում։ Շատ լավ։ Երկրորդ հարցը փորձեմ տալ, այ
հարցին, թե ինչու անդրադարձ չի կատարվել նրան, որ աշակերտները ոտքով կիլոմետրերով ներողություն եմ խնդրում ուղղակի ճշտելու համար, պարոն Պապանյան, կարող ենք ասել, որ ուղղակի կարող պատասխանել կարող եք ոչ, միջգերատեսչական ծառայության իշխան խնդիր է. Ի սկզբանե մարզպետարանը իմանալով, որ չի ֆինանսավորվելու ավելի մեծ գումար, դրա համար չի ներկայացնում մեծ հայտ։ Բնականաբար բայց ձեր հարցի պատասխանը ես չունեմ, որ դեր վարչության կողմից ներկայացնում բայց ուսումնասիրության արդյունքում պարզ երևում է, որ վերջին տարիներին կամ ընդհանրապես մի 5-6 մարզերի համալերի շատ մարզերում թիվը կրկնվում է։ Ես մի անգամ ասեցի, եթե դա ընդունենք մեր մարզի բաց թողումն է, որ չի ներկայացել, որ մնացած մարզերները ինքն նման բաց թողում են, ինչի երևի թե դրանում չի։ Բարձր, ես կարծում եմ դրան նոր, որտեղ նույն Սյունիքի մարզի հետ կապված, մենք իմացում ենք մարզի փոփոխություն։ Լավ, փորձեմ երկրորդ հարցս։ Այդ ու կարծեմ, որ թե պետք է լինել կրթության գիտության նախարարության ծրագրով տարիներ շարունակ տրանսպորտային միջոցներ հատկացվում են բյուջեից, բայց անդրադարձ չի կատարվում, դրանք տեղ չենացնում, դու պատասխանեցի, որ խնդիրը ոչ ոք չի սրել, ոչ մի շահագրգիր կարող չի բարձրաձայնել, այդ ըստ ձեզ ձեր բաժինը չէր փորձելու դրան անդրադառնալ, որովհետև տարիներ շարունակ 2004 թվականից այս գումարը չի փոփոխվել, դա այսինքն դուք այն մարմինը չեք, ով պետք է սրել, ով պետք է շահագրգիր կողմ որպես հանդեսներ։ Կրթության գիտության նախարարի ծախսային ուղղություններով ներառված հանրակրթական դպրոցների, մանկավարժների և դպրոցների երեխաների տրանսպորտային ծառայությունների փոխանցման հոդված կա և տող կա։ Երևի լավ կներ նաև ձեր վարչության ներկայացի, նշված վարչության ներկայացի չէ ստեղ լիներ, որպեսզի կարողանար ինչ-որ պարզություն մտցնել մեր հարցերի մեջ, թե պետք ամեն դեպքում ինչ-որ շապով նաև հասկանալի է։ Երրորդ հարցս, եթե թույլ կտաք, ուրեմն երրորդ հարցս։ Նույն քննարկման ժամանակ հարցին արդյոք տարիներ շարունակ այս խնդրից անտեղյակ են եղել, եթե տեղյակ եք, ապա ինչու քայլեր չեն ձեռնարկվել, դուք պատասխանեք, որ մարպետարան տեղյակ է եղել և սահմանության փոփոխությունից հետո 2014-ից սկսած մնացած գործը շարունակվել, այդ դուք արդեն ասեցիք, որ ճշտումներ կատարել եք։ Հարցս հետևյալն է, պարտադիր պետք է 2004-ից սպասել, մինչև սահմանության փոփոխությունը նոր դրանից հետո կատարենք ուսումնասիրություն, թե կարող ենք մինչև այդ դեր անել և մեր տրամաբանությունը խաղալ, բանսրամանալ։ Իսկ ինչի մինչև այդ չի արել։ Եթե մանադամ հանրապետության պրոտոկոլը ես ասել եմ, ասում եմ, ինչ պատճառով։ Եթե դարձում է միջնակարգ կրթություն պարտադի, մենք ունենք 76 համայն, կոնկրետացիան, 70 համայն, որտեղ հիմնական դպրոցներ են։ Այսինքն այս դպրոցները միանգամից միջնակարգ դպրոցի ծրագիր, երևի թե ինչ-որ տեղ շենքային պայմանները չի բավարարի։ Չգիտեմ, ինչի լուծումը պետությունը, կառավարությունը ոնց կտեսնի։ Հնարավոր է նաև ինձ հետո այս աշակերտների տեղափոխման խնդիրը բարձրացնել։ Սահմանադրությունը այսինքն խնդիրը պետությունը պարտավոր է։ Ինչը պետք պարտավոր չէ ասկել։ Պետությունը այսօր հիմնական կրթությունն է պարտադիր։ Հիմնակ ընդունում են մեր ինժեներով դասարանն աշակերտների տեղափոխման խնդիրը պարտավոր է լուծել, ես այդպես եմ կարծում։ Ինձ թվում է ձեր պատասխանից պարզանալ, մենք էլ չշարունակել, ունենք մի խնդրանք, ձեր ճշտումները վերջում կարող եք ներկայացնել, որ ինձ թվում է մենք պետք է բարձրանալ ձեր ճշտումների իմանալ։ Ուսումնասիրությունները ի նկատմամբ շնորհակալություն այստեղ հարցեր կան դարձիկներ խնդրեմ դու
ասեցիք 4 դպրոցիա, ուսուցիչները ներառվել են դրանք։ Չէ, ասեցի, որ ոչ մի ուսուցիչ։ Ոչ մի ուսուցիչ, ես գումարի չէ, ես հա ուրեմն դրամադրվել եմ զուտ աշակերտների տեղակայությամբ ընդգրկելու համար։ Չեն կարող կարևորել աշակերտների կրթությունը, կարևորը ուսուցիչների աշակերտների տրանսպորտային փոխադրումը, կարևորը ուսուցիչներն են, ոչ որտեղ ուսուցիչներն են, որ աշակերտներին դիտելիք են տալիս, իսկ եթե համապատասխան ուսուցիչը մանկավար չկա տվյալ դպրոցում, ինչով եք համոզված, որ աշակերտի կրթությունը բավարար կլինի, իսկ պետք չի բաժանել առաջնային երկրորդային ուսուցիչ։ Կներեք, նկատառում ինձ համար առաջնային ամեն դեպքում դա երեխայի պաշտպանվածությունն ու երեխաները նոր չափած մարդիկ, նույն ուսուցիչները իրենք չափած են եւ կարող են այսպես ասած շատ խելոք չմնալ, հա, եւ պահանջել իրենց գումարները, հա, այսինքն չվախենալ որևէ լծակից կամ դպրոցի տնօրենից կամ ինչ որ չգիտեմ, սենց չուրվագծված պատժամիջոցներից եւ պահանջել իրենց իրավունքները։ Այստեղ ամենաառաջնային իմ կարծիքով հենց երեխաների պաշտպանությունն է, այսինքն մենք եթե չպաշտպանենք երեխաներին, այն ինչ խոս ուսուցիչների մասին բնականաբար, հա։ Եթե ճիշտ եք ասում, միանշանակ իհարկե պատասխանեմ, բայց խնդիրը հավարտացածի այնա, որ եթե ուսուցիչը չկարողանա կոպիտ ասած դպրոց հասնել, երեխայի կրթության իրավունքը կտուժի ու կտուժի միանգամից, կամ որակը այն չի լինի, արդյունքում ձեր ասած նշած կրթության իրավունքը չի իրացվի այնպես, ինչպես պետք է իրացվի, թեպետ երեխաները ավելի խոցելի խավեն, ճիշտ եք ասում, ընդրեմ։ Ամեն ինչ արդեն բավականին լավ փոխանցվեց, շատ չեմ մոռանում, սակայն ես մեկ անգամ կարողանում եմ ասել, որ երեխայի եւ այստեղ խոսելության պաշտպանության կապված հարցերը եւ ուսուցիչների բնականաբար տարբեր են, սա անգամ պարզա, որ անկեղ չեմ ես ընդառաջ։ Իհարկե, եթե գումարը շատ ավելի մեծ լիներ, ու 90-95% բաշխել միայն աշակերտներին կամ գրեթե ամբողջովին բաշխել աշակերտների ուսուցիչներին, ոչ մեկին չտրամադրվել, այդ հարցը ինչ-որ դա ավելի բան կներ տեղի դնել ու հավանաբար ապրել։ Ուսուցիչների մասին արդյոք խոսքը գնում, որ իրավունքների մասին եք խոսում, իրազեկությունների մասին, աշակերտների պաշտպանված լինելու մասին, սակայն չեմ դիտում, ես աշխարհի հետ համակարծիք եմ, որ օրինակ եթե հասարակագիտության ուսուցիչը պետք է ստանա ամսական 10,000 դրամ, որի մեծ մասն է ծախսելու այդ ճանապարհ ծախսի վրա, բնականաբար չի գնում աշխատելու, այդ ժամանակ ուժում են հարկեր աշակերտները։ Այդ խնդրին կուզեի անջատանալ ու տարանջատում չմացնել, հա, երկուսն հավասարապես կարևոր են։ Ու այդ պարագայում նաև պարոն Գևորգյան նշած, որ դարպաս օրինակ չէ, նշեցիք տրանսպորտային խնդիրը լուծված է, սակայն ժամային առումով ևս կան խնդիրներ, ուսուցիչները հաճախ են նշում, որ ստիպված են կամ շուտ գնալ, կամ ուշանում են, ու բնականաբար նախընտրում են շուտ գնալ, նույնիսկ երկու ժամով շուտ գնալ տրանսպորտի հետ կապված, որպեսզի դասերի ներկա լինեն, դա ևս խնդիր է։ Դարպաս ամանքի պատասխանատվությունը ընդհանրապես վրա չի, ուղղակի դա մենք ոնց որ Վանաձոր համայնքը ինիցիատիվ է, ոնց որ նա իր կողմից նախաձեռնել է իր կողմից, որ համաձայնվի, որ Դարպաս գյուղի ավտոբուսը գնա մինչև Բազում թաղամաս քաղաքի վերջնական վրա, նույնն է այսօր Գոգար գյուղի ավտոբուսը գնում է մինչև Դուց, այսինքն իրանք օրենքով ըստ օրենքի պարտավոր են գան ավտոպայան եւ վերջ։ Հասկանալի է։ Դա մեզ վրա չէ պատասխանատվությունը, ես դա չեմ կարող ասել, որ ժամային գրաֆիկ փոխել կամ բան, դա մեր ոլորտից դուրս է։ Խնդրի մասին եմ բարձրացնում, որ ուսուցիչների ճանապարհ ծախսի եւ ոչ մեկի փոխադրումը չի տրվել եւ նույնպես այդ խնդրի մասին եմ բարձրացնում, որ փոխադրումը եւս չի տրվում, ունի Դարպաս եւ Շահումյան եւ հաճախ վաճառականվել է, որ մոտ են այդ համայնքները դրա համար, սակայն կցանկանում նշել, այդ պարոն Պապայանի հարցի սուղեր կա, արդյոք կառավարության որոշման մեջ այնպիսի կետ, որ եթե մոտ է գտնվում համայնքը և պետք է այդ համայնքից այլ համայնք գնալ, ուրեմն գումար պետք է չտրամադրվի։ Ինչքանով տեղյակ եմ այս ոլորտը ուսուցիչների աշխատանքի տեղակայանի դաշտում, գործուղացի ուսուցիչներին են կոնկրետ կարգավորումներ, շատ սահմաններ, ոլորտի կարգավորված, այս ոլորտը բա։ Իսկ եթե մենք նում ենք Դարպաս գյուղը և Շահումյան գյուղը, նույն ներքաղաքային տրանսպորտի դներ են, եթե չեմ սխալվում, հարյուրական դեր են,
եթե հարց այդպես տենեք, ուրեմն Վանաձորի ուսուցի չէ, որ միշտ ամուս գնա դպրոց, եթե 100 դրամը փոքրի փոխադրում չէ։ Դա հարց է, ասենք նրան արդյոք կառավարության որոշման մեջ նման բան չէ տեղյակ չէ։ Խնդրեմ դուք հետո կուզենայի ես անդրադառնալ եւս մի շատ կարևոր խնդրի, դա հենց աշակերտների տրանսպորտային եւ նրանք քաղաքային տրանսպորտով տեղափոխվում են, ասենք ծայրամասում գտնվում ինչ-որ դպրոց, հենց վերցնենք Սպիտակ համայնքը եւ միջնակարգ դպրոցը գտնվում է մի քիչ ծայրամասային, եւ երեխաները կենտրոնից հիմնական դպրոցն ավարտելուց հետո փորձում են միջնակարգը գնալ եւ տրանսպորտով տեղափոխվում են։ Այստեղ շատ կարևոր խնդիր է եւ տրանսպորտի վարորդը բացառապես չի թույլատրում աշակերտներին ստել տվյալ տրանսպորտը, եւ որպեսզի նրան հասցնի, ավելի շատ նա փորձում է այդ այսպես ասեմ մեծահասակներ վերցնել, որպեսզի ինքը ավելի շատ երևի, չգիտեմ, գումար աշխատի եւ այլն։ Եվ ուսուցիչները շատ էին դժգոհում սրանից, ասելով, որ երեխաները ուշանում են դասից, չեն կարողանում։ Այսինքն փոքրահասակներից փող չեն վերցնում դրա։ Փոքրահասակներից փող, հա, դպրոցահասակ երեխաներից գումար չպետք է վերցնեն, եւ դա խնդիր է նրա համար, որ ուղղակի չեն փոխադրում նմանատիպ աշխատանքը։ Ես ընդունել եմ այդ հարցը վերաբերում եմ Սպիտակի դպրոցին, Սպիտակում նրանք ինչ որ դպրոց։ Այո, շատ դպրոց, Սպիտակի ավագ դպրոց։ Կան երեխաներ, 71 երեխա Սպիտակից հետո միջնակարգ դպրոցում։ Այդքան կան տարական դասարանի աշակերտներ։ Տնօրեն եթե որ ներկայացվել է, տնօրեն հանձնարարել են, որ ցանկից համյա երեխաներին, որ հաճախում են ինչ-որ դասարան, որտեղ այդ երեխաները իրենց բնակարանների ճիշտ տարածքներում կան հիմնական դպրոցներ, եթե ծնողների մաղուցեր ու դպրոց կնա, ասեն ծնողի խնդիրը, ցանկերը ավելի փոքրացնի։ Բայց ինչու տրանսպորտի վարորդը, ասենք եթե կա հավքին մասնավորի տրանսպորտն է, տրանսպորտը ներողություն, տրանսպորտը համայնքին է պատկանում, թե մասնավոր է, մասնավոր է։ Այստեղ երևի է սեփականատիր ու չէ խոսելու հնարավոր նման դեպքեր շատ են։ Դեպրոցը չի ներկայացել համայնքներում, բայց իրեն հանձնարարել են, որ խնդիրը ավելի բարձրացնի։ Սպիտակում կան երեքով խնդիր եկա, հիմնական դեպրոց, եթե ծնողը իր հիմնական դեպրոցը չտանում առաջինից երրորդ դասարան, հիմնական դեպրոց ունի համտասխան պայմանագիր կազմակերպության հետ, հա, ինքը եթե օրինակ համար նույն միջհամայնքային ծախսը 100 դրամ է կամ 200 դրամ է, ես ինքս էլ ամեն օր պարբերաբար ուսուցիչ եղել եմ երեք աշխատել եմ, ինքս էլ անգամ 200 դրամ, 400 դրամ վճարով, անգամ ավելին, ինքան տրանսպորտ փոխանցմանալով, ես ասեմ աշխատանքի վայր։ Այսինքն այստեղ եթե ես չկարողանայի, նա դուսի խնդիր այլ եղել համաձայն եմ ճանաչում, բայց այստեղ կրթության իրավունք, հիմնարար իրավունք, համաձայնական իրավունք երեխայի մի քիչ էապես որոշակի որոշակ կարողություն տալը, այստեղ կարծեմ որը խնդիր չի առաջացնում, համաձայնում եք թե չէ։ Ես ուսուցիչ եմ, ես ունեմ աշխատանք, հա, ես վարձատրում եմ դրա համար եւ օգտվում եմ աշխատանքի իրավունքից, տեղափոխվում եմ, բայց այս դեպքում օգտվում եք աշխատանքի իրավունքից, իսկ եթե իրավունքը ճանապարհացած է փոխադրում ստացած, ես ուզում օգտվել։ Եթե նարցուն կա սիրո, եթե նարցուն ասեմ, խոսում եթե կա որը մասնակից չի խոսում։ Լավ, շնորհակալություն։ Պարզ է, դա ֆինանսների հետ է կապված, խնդրեմ, ոլեք, հետո դուք։ Ահա, մեկ կարևոր ալախ, այստեղ նաև կգնեն ներկայացուցիչները, լավ գիտեն, որտեղ մենք հանրապետությունը ունենք, որպես մասնագետ, քանի ավագ դպրոց ունենք։ Ունենք 11 ավագ դպրոց։ Ահա, ընդհանուր Հայաստանում ԿԳՆ-ից այդ նույն ծրագրից օգտվում են ընդամենը 4 դպրոց։ Այսինքն ես ինքս նաև երբ փոսակցություն եմ ունեցել նախկին ամենաշուտյանի հետ, եւ ինքը ասել այո, ավագ դպրոցները պետք է դիմեն, ներկայացնեն իրենց, այսպես ասած, նախարարշիպները եւ ստանան փոխադրում, ամեն ինչ նորմալ է։ Բայց ես մտա մի քանի ավագ դպրոց մեր մարզում, ոչ մի դպրոց, ոչ մի տնօրենի մակարդակով տեղեկացված չէ սույն ծրագրի վերաբերյալ։ Այսինքն ամեն ինչ ապելա, որպեսզի տվյալ ծրագրի վերաբերյալ ինֆորմացիան սենց հագին նույն դպրոցների համար, հա։ Ինչ վերաբերում է, ես էլ եմ ասում, ոչ թե ուսուցիչ եւ աշակերտ, այլ ընդհանրապես երեխայի իրավունքները, իրենք առաջնայինն են
բնականաբար ուսուցիչներ պետք է որակյալ ուսուցիչ լինի, որպեսզի ասենք նա այդ համայնք 10,000-ով դասավանդի եւ հետ է։ Չնայած մտածում եմ, որ մեր մոտ դերևս շատ հարցեր կան, արդյոք այդ շատ որակյալ ուսուցիչի նույնիսկ այդ իրար տրանսպորտային փոխադրություն տա ինքը տվյալ դրոցում կաշխատի, թե չէ, նման հարցեր ունենք, հա՞։ Խնդրեմ։ Քանի որ երբեք գրթական կենտրոնի կառուցում Դեբետ համայնքի ճանապարհին եւ միևնույն ժամանակ արդեն 6 գյուղերում ունենք գործող սմարթ սենյակներ, այսինքն սմարթ սենյակ եք անվանում՝ ինտերնետով տեխնոլոգիապես հագեցվածությունը եւ այն հետաքրքիր ու բովանդակային ծրագրերը, որոնք դեռ պետք է իրականացվեն եւ արդեն որոշակի առումով սկսել են իրականացվել։ Բնականաբար այդ տեղեր ընդրված են գյուղերում, այսպիսի համայնքներում, որոշ հնարավորություն տա ոչ միայն տվյալ համայնքի երեկին և մեծ հասարակական ծառայություններից, այլ նաև հարակից համայնքներից օգտվեն, հետևաբար հարակից համայնքների օգտվելու բարոյությամբ առաջանում է տրանսպորտային խնդիրները, երևի դրանով պայմանավորված նաև իմաստակցությունը, մի քիչ ճիշտ ասած ուշ տեղեկացված են, ուշ եմ տեղեկացված որոշակի մասնակցությամբ։ Ուզում եմ ասեմ, մենք դեռ չենք առաջվել այդ խնդիրների հետ, ամեն ծավալներով չենք առաջվել ծառայությունները, բայց հասկանալով եւ ունենալով այդ տեղեկությունը, որ կան մի խնդիր, այդ Smart կենտրոնի համար արդեն իսկ սկսել ենք մտածել, որ երևի տրանսպորտային առանձին խնդիր պետք է լուծենք, որպեսզի հնարավոր լինի համայնքների երեխաների վերապոկել այդ դեպքը ընդհակառակը։ Այսինքն այնքան այդ հարցը բացավ, որ չենք էլ մտածել հանրային տրանսպորտի վրա հենվելու մասին, որտեղ մենք մեր սեփական լուծումները ունենք։ Այդ ներկայացմանն ասա։ Հաջորդը կուզենայի մինչև ուսուցիչների իրավունքներից որ խոսում ենք, անընդհատ ձեր կողմից շեշտվեց եւ բոլորս բնականաբար շատ բարձր ուսումնասիրելու ու անհրաժեշտություն կա։ Բայց մի քիչ բերեք հետ գնանք, որ ավելի խորանանք քննի մեջ, բոլորս հասկանում ենք երևի թե ուսուցիչները ոնց են նշանակվում, դրոնները ոնց են նշանակվում, ու այդ նշանակվելու process-ներից կամ ընդրության process-ներից ուսումնասիրություններ փորձենք անել, հետո հասկանանք, թե տվյալ ուսուցիչը ինչքանով ակաշկանդված այս կամ այն իրավունքը բարձրացնելու կամ այս կամ այն իրավունքի մասին ինչ-որ խոսալու։ Մի քիչ այդ մասը հասկանանք, եթե տեսնենք այդ ուսուցիչը արդյոք ունի ակաշկանդվածություն իր իրավունքների առումով պահանջներ ներկայացնելու եւ հավանական պատասխանները որը գտնեն։ Նախ ուսուցիչների, հետո տնօրենների հետ կապված ու ընդհանրապես մնացած բոլոր իրավունքների տեսանկյունից ևս, որովհետև տրանսպորտի իրավունքը ինձ թվում է ամենաառաջնայիններից չի, որ ուսուցիչին պետք է բուզի կամ մնացած բոլոր տեսակի ասած իրավունքներ որպես ուսուցիչ, որին ու համոզված եմ մեծ մասը, ասենք այդ իրավունքներից ոչ դերակա, ոչ էլ կորցել ընդհանրապես այդ իրավունքը բարձրացնել։ Տրանսպորտի խնդիրը ամենաառօրյա խնդիրներից է, որ ինքը պետք է հասնի։ Բայց չեմ ասելու, բայց իրանը ասեմ, մինչև կոմֆորտի խնդիր։ Մինչև դրան հասնելը ուսուցչի հետ կապված, այսինքն չի ոնց ասեմ, այն ուսուցչի կերպարը որ պատկերացնենք, այսինքն ոնց որ պետք է ուսուցիչը դրսևորի ինքն իրեն, իր մտածողության, իր ազատ կամքի դրսևորման եւ մնացած բոլոր առումներով, որ որակային բովանդակային մասը ապահովելու։ Եթե զուտ տրանսպորտի խնդիր ֆիզիկապես լուծի, բայց ասենք մնացած առումներով ինքը ունենա ստերկամտություն, ասենք ասել շատ կոպիտ բառ օգտագործեն, եւ երեխային ասենք քարոզի ստերկամտություն, ինձ թվում է պետք չի նա տրանսպորտային հարցը լուծել։ Այսինքն մենք խորանում ենք կրթության բովանդակության մեջ, ասենք որը որ մեր թեման չի իհարկե, մենք եկել ենք այստեղ քննարկելու կոնկրետ տրանսպորտացիայի հետ կապված հարցերը, ինչի համար շնորհակալ ենք։ Խնդրեմ շարունակեք։ Շարունակությունը զուտ էն էի ասում, որ թե իրավունքների մասին ուզում ենք խոսենք, նույն ուսումնասիրությունների շրջանակում փորձենք մի քիչ լայն հասկանանք, ասենք արդյոք բոլոր իրավունքների տեղյակ են եւ բոլոր իրավունքների իրացված են։ Այդ թվում նաեւ տրանսպորտը։ Մեկ էլ խոսքի մեջ որ նշեցիք 16 ուսուցչի ցանկ կա, որը որ փոխադրման ենթակա է, բայց չի փոխադրվում։ Փոխադրվում է։ Մեր հարցն էլ դրանց մեջ կան Աքորի եւ Ծորակի համայնքների ցանկից չի երևում, ոչ փոստեն հաճախում ամենանախարարության ուղեգրով վերմարզում ես պահին կարկասում ես ուսուցիչ, որոնք օգտվում են այդ
իրադարձությունների եւ փոխադրումների մասնավորապես տվյալ երկու գյուղերի տեղյակ են որ կան բանաձորից գնացող գործուցիչներ մի տեսնել նրանք կան Այդ մենք նշեցինք, որ տարբեր գործարանյան համայնքներում կոնկրետ 4 դեպոսներ են կապված այս խնդիրի հետ, բայց մարդիկ արդեն խնդիրը բարձրացրել են ազգի նպատակին, այսինքն որ ձեր ասած դերակատարությունը բան այդքան էլ կոնկրետ դեպքերում չկա։ Ես ձեր հարցին փոխելու եմ, որ մարդիկ որոշինած դարձել են իմանալուցը պատասխան դրամա պայքար։ Եվ փորձանք չգիտեմ հարցում ավողված դուք հնչեցրեք դեպքը ծեսնեք վերջին պատասխանը դինի ուրեմն նայեք մենք տեսանք որ կա կոնկրետ 50 միլիոն տեղ այդ բյուջեից կոնկրետ նպատակի համար հատկացված բյուջեի հավաքագրումը հաշվարկման մեխանիզմ գոյություն ունի այսինքն գալիս է տակից պահանջարկը այդ նույն խորհրդանշանով պահանջարկը դեմոկրատիկ տեսքով փոխվա փոխադրուցվի մենք տեսանք որ 15 միլիոն սուբյեկտի մարզին տվել որտեղ հիմար արդեն իմացել որ ավելի շատ է իսկ որը մարզին, չգիտես ինչի, նույնիսկ 5%-ն չի, 0.5%-ն։ Հարցս հետևյալն է։ Մեզ բոլորիս համար պարզ է, որ այդ խողովակների մեջ, այսինքն որպեսի և աշակերտները և կրթության բնագավառ, այսինքն հենց տնօրենները, նույնիսկ աշխատողները և ուսուցիչները իմանան տեղեկացված լինեն դրա մասին, որպեսզի իրենց խնդիրը բարձրացնեն, պահանջում են կազմել։ Այս ուղղությամբ հասկացանք 2004-ից մինչև այսօր այդ լողում մարզում քանի բան չի արվել։ Հիմա ինչ-որ բաներ նախորդ քննարկումից հետո մինչև այս պահը արվել են, ինչ-որ գործողություններ կիրառվել են եւ արդյոք շարունակվել են ինչ-որ նոր բաներ արվել այս ուղղությամբ, որպես խողովակները մաքրվել, ինֆորմացիան ճիշտ գնա, ճիշտ ուղղությամբ նորից են բաները կոնտրոլացնի պատասխանը։ Մեր ուսումնասիրության արդյունքում այդ թվը ինտերյալներ ներկայացրել են։ Ժամանակ միան նորից կհավաքենք եւ քննարկենք, որը քննարկեմ, դուք ասացիք ինչ որ դրական տեղաշարժները աղել են սկզբունքը։ Ինչ դրական տեղաշարժը ամենամեծ այն է, որ գոնե եթե մինչեւ այս քննի բացածումը մասնակցելը որևէ ձեւ այս հարցում չես բաղում, հիմա այսինքն այս նույն իրազեկման արվում, հա՞։ հարցումներ արվել ու ասել է ինչի համար է հարցումներ արվում եւ դպրոցները դա եւս մի ազդակ է որպեսզի իրազեկվեն ու նաեւ հույսով ասեմ որ այո իմիջիայլ ես ասեմ մինչեւ 2017 թվականը կա մի ծրագ երբ որը կոչվում է կրթության չգիտեմ հայեցակարգային եւ այն եւս ծրագ մինչեւ 2017 թվականը ներառյալ լորումազ 278100 դրամ նախաձեռնած հա այո այսինքն եթե մենք կարող ենք ոչ թե կարող ենք պետք է հասնենք իսկապես փոփոխության, որովհետև այնպես չէ որ դա սարույցի վրա գրված ծրագիրը եւ փոփոխություններ չեն կատարվում, ինչպես տեսնում եք օրինակ Սյունիքի մարզում կատարվում է։ Եվ շատ կարեւոր է որպեսզի ասեմ նույն դպրոցներում նույն ուսուցիչները տեղեկացվեն ոչ միայն հասարակական կազմակերպություններից, այո, այ բուկլետներ են տարածել մենք գրեթե բոլոր դպրոցներում լոր ու մարզի մի երկու տարածաշրջան անց փորձել ենք իրազեկման պաստառներ տարածել ինչ-որ ցես որ դպրոցի տնօրենները տեղեկանան ցավն այն է որ շատ դեպքերում տնօրենները չեն էլ ուզում տեղեկանան որովհետեւ դա ավելորդ գլխացավան կա այս ուսուցիչները կգան եւ այո կսկսեն այսպես իրենց նյարդերի հետ խաղալ չնայած այդպիսի դպրոցները քիչ են շատ կարևոր է որպեսզի հենց ուսուցիչներին տվյալ պետական մարմնի կողմից տեղեկացի որ կա նման ծրագիր հանրապետությունում իրականացվում է եւ եկեք բոլորս միասին փորձելու ենք 2017 թվականին հասնել այդ ծրագրում բյուջեի միջով փոփոխություններ կատարել չնայած իմ կարծիքով գոնի երեխաների մասով կարելի է նաև 2016 թվականին ինչ որ բան անել որպես հրատապ խնդիր, հա դա մարզային, որովհետև կան համայնքներ, օրինակ Աթան համայնքի երեխաները գնում են Լորուտի դպրոց, յուրաքանչյուր կիլոմետրները 10 կիլոմետրը, ոտքով գնում են կամ ինչ որ մի պատահաբար ավտոյով գնում են կամ ավտոբուսով առավոտը գնում են, շատ շուտ դպրոցում մի ժամ սպասում, որպեսզի ասենք 10-ը սկսվեն, հետո ոտքով հետ են գալիս այդպեսի հրատապ խնդիրներ, որոնք կարելի է լուծել նաև 2016-ին։ Շատ ճիշտ նշեցիք, խնդիրը հետևյալն է նաև մարզպետարանը, տեսեք, ՀԿ-ները ինչ որ չափով բարձրացնում են խնդիրը, չգիտեմ, փորձում են ինչ որ լուծման հասնել մարզպետարանը, որ պետական կառույց է, ինչպես նաև հարցը հետևյալն է, ինչու է միայն ապարդինում բյուջետային միջոցների վրա, որովհետև նույն պետական կառույցները ևս կարող են դրամաշնորհներ հայթայթել, արտաբյուջետային ինչ որ
ֆոնդերից օգտվել, հա, եթե չէ որ սпасել պետության կողմից դրա բավարարման այդ ծավալի մեծացման, իհարկե պետք է սпасել եւ պետք է պահանջել, դրա մասին չի խոսքը, բայց արդյոք հնարավոր չի նման խնդիրները նաեւ լուծել այլ բյուջեից դուրս միջոցների հաշվին, որովհետեւ բավականին մեծ ստաֆ ունեցող կազմակերպություն է մարզպետարանը, հա, կառույցը, որտեղ կա մասնագետներ, որոնք կարող են դրամաշնորհային ծրագրեր ներկայացնել եւ այդ հարցերը փորձել հասնել լուծման, արդյոք արվել է նման մի բան։ Մեր մարզում օրենքը մենք ունենք երկու հիմնադրամ, որոնք կրթության համակարգչական համակարգ է, շատ համագործակցություն հիմնադրամն է եւ լրու մշակույթի սպորտ հիմնադրամը։ Նման դեպքեր եթե մինչ օրս մենք ունեցել ենք երեխաների, սուր երեխաների տրանսպորտի դեպքում կապացուցիչներ, հիմնականաբար այս գումարները դպրոցներին չի բավականացնում, այդ հիմնադրամները աջակցել են օգնել, մարզպետարանը իր հնարավորության սահմաններում օգնել է, մարզպետարանը նման տողով գումարներ չի ստանում, որ կարողանա միջամտ իհարկե չեք ստանա, դրա մասին չոս կարողանա իմեր ղեկավարները օգնում են դպրոցի իր ֆինանսական միջոցներից անհրաժեշտության դեպքում ներդնում նման քիչ դիտելու համար, բայց զուտ աշակերտների տեղափոխման որովհետև հեսա ոմանց նախաձեռնած է, որովհետև ես ինքս եմ տեսել կոնկրետ դպրոցներ հարաբերական տարբեր մարզերում, տարածներում, որ դպրոցի տնորենն է ինքը հասել այդ խնդիրների լուծմանը հենց արտակ բյուջեի միջոցով։ Դպրոցը շատ լավ վերանորոգված է, պայմանները ամբողջը ստեղծված են, հարցրել եմ սա պետությունն է քեզ աջակցել, չէ, բարերարների միջոցով գնացել եմ, խնդրել եմ, պահանջել եմ, մեկին դիմել եմ, մյուսին եւ այլ եւ այլ, այսինքն անձնական նախաձեռնողականությունը այստեղ թե մարզպետարանի, թե դպրոցի տնօրենի, թե մյուս կառույցների կողմից շատ կարեւոր է։ Խնդրեմ, որ նշեցիք կատարման համանքի մասին, այս համայնքերի խոշորացման շրջանակում, որ միացան համայնքին, հիմա եվրոպական տարբեր կառույցների կողմից այդ հարաբերական դրամաշնորներ կան, որոնց մեջ կա նաև նման կոմպոնենտ, ու չի բացատրվում, որ նաև տրանսպորտի ու ճանապարհի հարցույթի այդ ընդհանուր խոշորացման հետևանքով, այսինքն այդ դրասած հնարավորությունը, որ եթե պետական միջոցները չեն տերություն, հնարավորություն կա նաև այդ դրսի ծրագրերից օգտվել, և դրսի ծրագրերի օգտվելու հետ կապված մի քիչ բանկ, ասենք, ասած բաց կա այդ կոպիտ ասած, որովհետև ծրագրերը կան, ծրագրերի պահանջները կան, իսկ գյուղական համայնքներում, որտեղ կանոն չունեն այդ համապատասխան պատրաստվածությունը, որպեսզի դիմել մասնակցեն այդ ծրագրերի իրականացման։ Ինձ թվում է դրել լի ՀԿ-ների դերը և մարզպետարանի դերը կարևոր օգնություն։ Ուզում եմ ասել, որ մեր ուսուցիչները չեն կարծում, որ ստրկանիտ են, ավելի կարևոր է, որ ուզում եմ ասեմ, որ ավելի շատ մարդիկ տեղյակ չեն, որ նման օրինակ կա, տեղեկացված չեն, որ ուսի բարձրացան այն խնդիրը, եթե դու մի բանի մասին չգիտես, ոնց կարող ես խոսես, ավելի լավ կլինի մարզպետարանը ինչ-որ ձևով, ասենք ես իմ անձնական առաջարկություն ունեմ, որ ասենք դպրոցի տնօրենները, եթե կա օրենսդրական ինչ-որ փոփոխություններ ունեն, տնօրենը տեղեկացվի ու պարտադրվի նաև ուսուցիչներին տեղեկացվի, ամբողջ կոլեկտիվը իմանա տվյալ օրենքի մասին։ Ձերտասների հետ առարկություն չունեմ, խնդիրը նրա մեջ է, որ մարդը պետքա չնստի սպասի, որ իհարկե բան տեղեկացնեն, այդ նույն ձևի կան շատ ուսուցիչներ, չեմ ասում ընդհանուր, բնականաբար լավագույններն ունենք, ամեն տեսակից էլ ունենք, բայց մարդիկ կան զուտ իրանց առարկայի շրջանակներում սկիչ են մասնակցում ինչ-որ վերապատրաստումների, ասում կամ ուսումնասիրություն, ու մինչ մնաց ուսումնասիրեն, թե իրանք ինչ իրավունքներ ունեն։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյանը հնարավորացրեցի, հետո դուք։ Այստեղ մեկ կարևոր բան է, կա միջնաշանկից ասեն ծրագիր, նշեցի կճվածը, որը սամանը ներկայացվում է, հաստատվում է ու դրա հիման վրա է ամեն հետ ներկայացվում, այսինքն այստեղ ամեն տարի կարծում եմ այդքան էլ հնարավորություն չի եղել ամենավարակ, եւ լորո մասպետանից եւ այլ մասպետանից հայտ ներկայացել, շանկետը ճիշտ ասած հիմա չեմ հիշի ինչքան քանի տարով է գործում, բայց դրա հիման վրա է ազդել, դրա հիման վրա է գործում, այսինքն հիմա հնարավորություն ունեմ ռեալ այդ ամենը անդրադառնալ եւ միջնաշանկետի մեջ փոփոխություն կատարել եւ ամեն տարի հայտ ներկայացնել, ժամանակ ըստ այդ մարդն գործելու
ես մեկ կարևոր բան նշեմ, որ դպրոցն համաձայն մարշալուցի այն ասացի հետ, որ եւ մարքեթանը կարող է նման նախաձեռնության հանդես գալ, եւ մասնավորապես այս դեպքում դպրոցի տնօրինները, եւ որ դպրոցի տնօրինների ընդդրությունը կատարվում մրցույթում ցածվում, իհարկե նա ներկայացնի զարգացման ծրագրերը դպրոցի։ Այս զարգացման ծրագրերում այլ խնդիրների հարցերի կապած հավանաբար հնարավոր ներկայացնի նաեւ նման հարցի այս պարտադիր չէ՞, որ իհարկե երբ որ զարգացման ծրագիր ներկայացումը մենք ընդհանրացք 1.5 տարի, եթե շատ չեմ ասեմ, գնում ենք հսկողություն ենք իրականացնում մրցույթների անցկացման նկատմամբ ու ինքս հարցեր ունեմ բազմաթիվ հարցերի։ Մեկտեղ ուղում է հարց, թե ինչ ծրագիր ունի զարգացման, որը հնարավորություն կտա դրսից տարբեր դոնորներ ներգրավել, արդեն միջազգային կազմակերպությունը համագործակցել։ Ինձ համար դա չափազանց կարևոր հատկանիշ էր ողջակի գնահատական տալու դրյալ տեխնացուին։ Ու կային իրոք տեխնացուի դպրոցի տնօրեններ, ոչ շատ մեծ քաղաքների դպրոցների, անգամ գյուղերի դպրոցներ են կանի դիսանցին, որ իրոք ռեալ տեսլական ունեն, ռեալ կապեր ունեն, ռեալ հնարավորություններ ունեն եւ մարզպետանների տարբեր մարզպետան եւ վերմիջոցով նաեւ կարողանում են արդյունքի հասնել։ Կներեք, ես ուղղակի որպես մեկ առաջարկությունների փաթեթ եք պատրաստում, որը ներկայացրել է մարզպետարան, ՏԿՆ, ՈԿԳՆ, ֆինանսների նախարարություն, միգուցե ազնի նաև, ուբշիվ, մենք նաև որպես պարտադիր զարգացման ծրագրի բաղադրիչ պետք է առաջարկումներ նաև դնել, երբ որ դրոցը տնօրեն ընտրվում է, այսինքն ինչպես է ինքը դրսից եկող, ու մեկ աշակերտների մասով բանալ դրսից եկող աշակերտների տրանսպորտացիոն խնդիրները, որտեղ դպրոցներ կան, որ նույնիսկ իրավունք ունեն, այո, փոխհատուցել աշակերտների կանադրությունը դուլատար է։ Եվ ունեն իրենք տտեսված գումարներ, բայց իրենք նույնիսկ դրա մասին չեմ էլ մտածում, հա։ Այսինքն դա էլ պետք է մտնի դպրոցի, այսինքն գործունեության զարգացման ծրագրի մեջ, ինչպես է տվյալ դպրոցը ներգրավելու, շահագրգերելու դրսի աշակերտները եւ ինչպես է ինքը փոխհատուցելու, հա։ Շատ կարևոր առաջնարկը, կարծում եմ կարող եք այս նաև եւ քննարկումից հետո դրական ընթացքում քսա դրա մասին։ Մտրեմ դուք։ Մի փոքր ուշացնում, բայց որպեսի ամեն ինչ բաց լինի, քրիս ջան, խոսքը գնում էր պետության պոզիտիվ պարտավորության մասին, ոչ թե քաղաքացու ցանկության մասին։ Լավ, շնորհակալ եմ, կան հարցեր, կարծիքներ, եթե կան, խնդրեմ։ Եթե չկան, ես ուղղակի մոտենալով, այսպես ասած, ավարտին մեր քննարկման, ես շատ շնորհակալ եմ ձեզ ներկայացնելու համար եւ ակտիվորեն մասնակցելու համար, ուղղակի տեղեկացնեմ, որ մենք խոսում ենք ընդհանուր մարզում, հա, ուսուցիչների եւ ուրեմն աշակերտների տրանսպորտացիոն խնդիրների լուծման համար, ինչպես ուրեմն Ռոպանյանը նշեց, 100 միլիոն դրամի մոտ ուրեմն խնդիր է սա, ուղղակի այստեղ կա նաեւ ընդհանուր մենք սրանով մասնավորին, հա, ինչ որ փոքր մասին կապնելով, մենք տեսնում ենք այստեղ համակարգային խնդիր, որտեղ մեր ֆինանսների նախարարությունը, դրամական այս բաշխվածությունը, փողերի բաշխվածությունը մարզերի մեջ, այնքան մեկ-մեկ, չգիտեմ, տրամաբանության հետ կապված խնդիրներ ունեն, որ օրինակ տեսեք, Երևանի քաղաքապետարանի ուրեմն գործողումների մենակ, գործողումների վրա, որ չգիտես ինչ գործողումներ են, ինչքան փող են դրան դրա արդյունքում բերում քաղաք կամ չեն բերում ինվեստիաների վրա, մոտ 80 միլիոն դրամ է ծախսվում տարեկան։ Ասենք Երևանում կամ այլ համայնքներում, չգիտեմ, մեծ տոնակատարությունների վրա ծախսվում է հսկայական գումարներ, ասենք, բայց ինչ որ մի հատ գյուղում չկա երեխան 10 կիլոմետր անցնում, որ գնա դպրոց։ Այսինքն այստեղ մենք իրոք ունենք համահավասար համայնքային զարգացման, ինչպես նաև դրան բան ուրեմն բյուջեի համահավասար ֆինանսավորման հետ կապված խնդիրներ, ինչպես մի բան այդ թեմա։ Այո, կարելի է նաև այդ խնդիրը մի քիչ ուրիշ տեսանկյունից էլ դիտարկել, այսինքն հիմնական հաշվարկված պահանջը, որ 100 միլիոնի պահանջը կա մարզում տրանսպորտային տեղափոխումներ կազմակերպելու համար։ Միգուցե կարելի է նաև դառնալ որպես այդ պատվեր, որը իջացվի ընդհանուր տրանսպորտային կազմակերպություններին, փոխադրող կազմակերպություններին, որոնք իրենց առաջարկություններով լուծում են նաև այդ տեսանկյունից կարելի է ասել։ Հնարավոր է, ես ճիշտ ասած այդ ոլորտի մասնագետը չեմ, բայց այսինքն քննարկման արդյունքում դուք առաջացավ այդ գաղափար, չգիտեմ մեխանիզմների առումով ինչքանով։ Պարոն Պապանյան, ի՞նչ կարծիք եք, հնարավոր է նման բան անել։
Լավ, շնորհակալ եմ ձեզ ներկա գտնվելու համար, այսօր տեղեկացնեմ, որ Վանաձորի հեկակենտրոնում մեդիա կենտրոնը կազմակերպեց քննարկում լոռու մարզում դպրոցականների և ուսուցիչների տրանսպորտային տեղափոխման խնդիրները թեմայով, և մեր բանախոսներն էին Օլեգ Դուրգարյան, Աշխեն Բաբայան, Արևատ Պետրոսյան, Արմեն Մարտիրոսյան, Աշոտ Պապանյան և Էռնեստ Գևորգյան։ Շնորհակալ եմ ձեզ ներկա գտնվելու համար, հաջողություն, միջնորդ, հանդիպում։